Եթե առաջիկա տարիներին Հայաստանում չկառուցվեն նոր էլեկտրակայաններ, ապա 10 տարի անց արտադրված էլեկտրաէներգիայի ծավալը գրեթե կրկնակի քիչ կլինի պահանջարկից, նշված է Համաշխարհային բանկի այսօր հրապարակած ուսումնասիրությունում։ Հայաստանի էներգետիկ ոլորտի քաղաքականության վերաբերյալ ծանոթագրության համաձայն, Հրազդանի ջեկի բոլոր բլոկների օգտակար ծառայության ժամկետը կլրանա մինչև 2016 թվականը։ Նշենք, խոսքը չի վերաբերում Գազպրոմին պատկանող ու արդիականացված նույն ջեկի 5-րդ էներգաբլոկին։ Բացի այդ, ենթադրվում է, որ 2017-ին վերանորոգվելիք ատոմակայանի շահագործման ժամկետը կավարտվի 2025-ին։ Ըստ Համաշխարհային բանկի առանձնոր կայանների 2026 թվականին Հայաստանում կարտադրվի մոտ 1200 մեգավատ, մինչդեռ պահանջարկը կկազմի շուրջ 2200 մեգավատ էլեկտրաէներգիա։ Համաշխարհային բանկի էներգետիկ ոլորտի փորձագետ Արթուր Կոչնակյան. Հայաստանին անհրաժեշտ են լինելու լրացուցիչ արտադրական հզորություններ մոտ ապագայում երկարաժամկետում էլեկտրաէներգիայի մատակարարման պակասորտից խուսափելու համար։ Համաշխարհային բանկի հաջորդ ուշագրավ գնահատականն է. Վերջին տարիներին Հայաստանում էլեկտրաէներգիայի շարունակական թանկացման հետևանքով տնային տնտեսությունները ստիպված են իրենց եկամուտների ավելի մեծ չափաբաժինն ուղղել էլեկտրաէներգիայի վճարումների համար։ Վերլուծությունները ցույց են տալիս, որ միջին տնային տնտեսությունը արդեն իսկ ավելի քան 10% իր տնօրինվող եկամուտի ծախսում է էներգիայի վրա, դեռ հաշվի չառած այս վերջին թանկացումը, որը ուժի մեջ կմտնի օգոստոսի 1-ից։ Դա միջազգային պրակտիկայում համարվում է էներգետիկ աղքատություն, այսինքն տնային տնտեսությունները չեն կարող թույլ տալ իրենց սպառել նույնիսկ մինիմալ անհրաժեշտ էլեկտրաէներգիայի քանակ, որն իրենց անհրաժեշտ է կենսագործունեությունը ապահովելու համար։ Տնտեսագետները նախազգուշացնում են, 2017-ին ատոմակայանի կես տարով վերանորոգման կանգնելը կրկին կհանգեցնի էլեկտրաէներգիայի թանկացման։ Անցած ամիս լրագրողների հետ հանդիպմանը այս մասին ուղղակի ակնարկեց էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանը։ Մենք նման հզորություններ չունենք, որ ատոմականի արտադրած 2,600 միլիոն կիլովատ էլեկտրոէներգիան լրացնենք։ Այդ 6 ամիսների ընթացքում մենք ստիպված կլինենք օգտագործել Հրազդանի ջերմոէլեկտրակայանը կամ Հրազդանի 5-րդ բլոկը, որոնց արտադրած էլեկտրաէներգիան ավելի թանկ են, քան ատոմակայանի արտադրած էլեկտրաէներգիան։ Ինչպես կարող է, որ չթանկանա, եկեք հասկանանք միասին։ Եթե հաշվի առնենք, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մտադիր է իր վաղվա նիստում գրեթե 7 դրամով թանկացնել բնակչությանը վաճառվող էլեկտրաէներգիայի գինը, ապա կստացվի, որ 2009-ից 15 թվականների ընթացքում 4 անգամ տեղի ունեցած թանկացումների հետևանքով էլեկտրաէներգիայի ցերեկային սակագինը աճել է ավելի քան 95%-ով, 25 դրամից դառնալով գրեթե 49 դրամ, իսկ գիշերայինը 223%-ով, 12 դրամի փոխարեն շուրջ 39 դրամ։ Այսօր ազատության հարցին, արդյոք էլեկտրաէներգիա արտադրող նոր կայանների կառուցումը չի հանգեցնի հոսանքի հերթական թանկացմանը, Արթուր Կոչնակյանը արձագանքեց. Չէ, ասին էականորեն պետք է բարձանա, բայց ցանկացած նոր ներդրում, այո, ենթադրում են սակագնի աճ, որովհետև այդ կապիտալ ներդրումը պետք է ետ գնվի, իսկ դա ետ է գնում սակագնի միջոցով։ Իդեպ Համաշխարհային բանկի փորձագետը ուշագրավ տեղեկություն հայտնեց. Նախորդ տարիներին Վրաստանում էլեկտրաէներգիայի գնի անփոփոխ մնալու պատճառներից մեկն այն է, որ վրացական ջերմաէլեկտրակայանները Ադրբեջանից գրեթե 2 անգամ էժան են բնական գազը գնում, քան Հայաստանի ջեկերը Ռուսաստանից։ Այս պահի դրությամբ ջերմային էլեկտրակայանների համար, վրացական կայանների համար գազի սակագինը կազմում է մոտ $160-170 հազար խորանատ մետրի համար, դա արդեն դարպասի մոտ ջերմային էլեկտրակայանի, իսկ մեր մոտ, եթե գիտեք, խոշոր սպառողների սակագինն է տարածվում, որը ավելացված արժեքի հարկով կազմում է $270-ի դոլար։